Ես քեսաբի լուրը երբ լսեցի եւ իմանալով քեսաբի առանձնահատկությունը իսկապես վիրավորանք եւ ցավ ապրեցի եւ հիմա ցավ ու վիրավորանք ապրում եմ ինչու որովհետեւ քեսաբի հայությունը դա բնիկ այնտեղ ապրող հայերեն ապրող մարդիկ են ոչ դա նման չի Հալեպին Դամասկոսին կամ Մոսկվայի հայերին կամ չգիտեմ Բեյրութի հայերին սա առանձնատկությունը կայանում է նրանով որ հայեր այստեղ բնիկ են բնիկ ապրում են եւ արմատներ ունեն քեսաբը դա հայն է ու Հայաստանը իսկ հային եւ Հայաստանին վրա ձերք բարձրացնողը եւ դա արդեն խոսում է մեր ամբողջ հայության արժանապատվության եւ պատվի մասին է խոսքը Թուրքիայի տարածքից է եղել հարձակումը այսինքն դա կարելի է ընդունել որ Թուրքիան է հարձակվել Թուրքիան Սիրիայի հետ այո խնդիր ունի բայց այս պարագայում Թուրքիա Սիրիայի խնդիրը չէ միայն նրանք տեղահանել եւ թալանել են հայ ժողովրդի քեսաբի հատվածին քեսաբցիներին եւ սա ցեղասպանության 100-ամյակի նախորեին է սարվում Թուրքը նաեւ դրանով ուզում է ասել որ այո ես արել եմ եւ անելու եմ Եթե մենք մեր արժանապատվությունը ազգովի չկարողանանք պաշտպանել, եթե մենք չկարողանանք մեզ դրսևորել արժանավարի ձևով, արևի տակ ապրելու ոչ տեղն ենք ունենալու, ոչ էլ իրավունքն ենք ունենալու։ Ապրելը իրավունքի հարց է, ազգովի ապրելը իրավունքի հարց է։ Իրավունք բոլորը ունեն, բայց այդ իրավունքը մենք պիտի եւ պահպանենք, եթե վտանգ է սպառնում, եւ պետք է պաշտպանենք։ Գիտեք, շատ մարդ կա, որ ասում են, իմ ասա արած է հայտարարությունը համարում են էմոցիոնալ Ես դրա հետ համաձայն չեմ եւ խիստ դատապարտում եմ նման կեցված ընդունողներին։ Սա ես այդ փորձը ունեմ դեռևս 90-ական թվականների սկզբից, երբ մենք համարձակում էինք զենք վերցնել եւ պաշտպանվել, այն ժամանակ դա համարում էին ազգանամոլ, էմոցիոնալ մարդիկ, ցավոք սրտի այդ նույն մարդիկ եւ Արցախում կան նման մարդիկ։ Նման մարդիկ Արցախում կան, ցավոք սրտի ես պիտի անվանեմ այդ մարդկանց ոչ հայրենասեր, ինչուհետև այն ժամանակ էլ նրանք ասում էին, որ դա էմոցիոնալիզմ է, դա ազգանամոլություն է, դա մեր ազգայի պահպանման գործ չէ, ընդհակառակը դուք դրանով թշնամուն ռուսիներին, ռուսական զորքին, թուրքերին ժողայնացնում են, կարող են նրանք վերկենալ եւ ավելի լայն թափով կոտորել մեզ, բերեք սիրաշահենք նրանց, դուք պատկերացնում եք, տեղահանված, թալանված այդ մարդկանց կանանց երեխաներին տարեցներին նրանց վիճակը ես արդեն պատկերացնում եմ այդ թախիցը եւ լացը նրանց աչքերում տեսնելով ես պատկերացրեցի նրանց վիճակը միթե կարելի է թողնել այդպես անօգնական եւ այդպես դա անխիղճ մարդ կարող է պարզապես այդ կողքով անտարբեր անցնել դրա ամենի կողքով ես վախենամ թե վաղը Ղարաբաղի վրա Արցախի վրա հարձակում գործվի Թուրքիայի կամ Ադրբեջանի կողմից վախենամ Հովիկ Աբրամյանը նույնը ասի որ տարբեր պետություններ են մենք գործ չունենք նրանց հետ դա պարզապես խոսում է մարդու անճարակության եւ ոչ միայն անճարակության այլեւ անգործնեության գործուն մասնակցությունը պետք է այս գործ այս հարցում քեսաբցիների հարցը պետք է միայն ու միայն լուծվի հետեւյալ կերպ պետք է հետ վերադարձվի իրենք ապրեն իրենց պապենական օջախներում տներում եւ դրվի պաշտպանություն ոչ սիրիական կառավարության հզոր բանակը եւ ոչ էլ չգիտեմ ինչ որ մի դաշնակից զորքերի բանակ չեն կարող այնքան զորեղ պաշտպանել այդ տարածքը ինչքան որ հենց բնիկ տեղացի քեսաբցիների գործուն ներկայությամբ կին, երեխա, մանուկ, մեծ, փոքր, հիվանդ, առողջ եւ այլն։ Ինչքան որ նրանց այդ բոլոր, այսինքն ժողովրդի մասնակցությամբ տեղում ապրելով եւ տեղի ժողովրդի պաշտպանության մասնակցությամբ։ Պատերազմը մարտը, երբ որ պարտադրված լինում է, դա պարտադրված է քեսաբցիների համար։ Քեսաբցիները արդարացի են։ Իսկ եթե արդարացի են, իրենք հաղթելու են։ Վաղթելու հաղթելու են։ Մենք գնում ենք այնտեղ շատ պարզ եւ արդարացի։ Մեր հայրենակիցների պաշտպանելու ի մեր այն հայրենակիցներին, ովքեր բնիկ այնտեղ ապրում էին դարերով, այդ հայրենակիցներին պաշտպանելու, որպեսզի իրենք այնտեղ ապրեն ապահով։ Իսկ դա արդարացված է։ Եվ պետությունը, մեր պետությունը պետք է երաշխավոր հանդիսանա մեզ։ Եվ պետք է իմանա մեր տեղը։ Իհարկե, մեր այս քայլը պետք է նաև տեղյակ լինի
սիրիական իշխանությունները պետք է տեղյակ լինեն եւ նրանք պետք է համաձայնվեն, որ մենք իրենց պետության ներսում մեր բնիկ հայրենակիցներին պետք է պաշտպանենք։ Խնդիրը պաշտպանություն կազմակերպելն է, խնդիրը մարդն է, որ պետք է ներկա գտնվի, մտնի խրամատ փորի եւ մտնի խրամատ ու պաշտպանի։ Ովքեր ուզում են, որ իսկապես հայի եւ Հայաստանի եւ հայ ժողովրդի արժանապատվությունը լինի, իրենք էլ իրենց մասնակցությունն են պաշտպանելու, ապա միանան իմ կոչին եւ իրենց մասնակցություն ունենան այս սուրբ գործին։